Դուք լինելով առաջամարտիկները, ինչպես մի անգամ մի արդյոք ասեմ, Երիշեի ժամանակ Աբկասում դիտնայք է, որ թողել էին ամեն ինչ, ասում են, այն փափուկ գորգերը, փափուկ բազմոցները, բազկաթորները և ոտաբոբի կարևի տակ անընդհատ քայլում են իրենց տղամարդկանց սպասելով. Եվ այսօրն էլ այդ պատկերն է աչքի առջև, և մշտապես այն պայքարով տիպը տեսակը մեր ազգի մեջ հենց անայքին, առաջին հերթին։ Տղամարդիկ էլ բնականաբար այդ մղումը ունենալով իրենց վրա պատասխանատվություն են կրում այդ պայքարը չթողնելու, որ ծախող է։ Այնպես որ ձեզ մեր գնահատանքը, սերը, օրհնությունը, այս հատ միակարս գրկում է բոլորից, առանձին իր հերթին, շատ-շատ մեծ, իսկապես ամեն առաքի ձեզ է չպելը մեծ ներշնչանքի աղբյուրը։ Եթե հարցումներ ունենք, սիրով պատասխանեմ, եթե չեմ, մի քիչ հետո մնամ։